Ինչի դեմ եք ուզում պայքարեք, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, ով ձեզ որևէ բան կասեր, եթե ընդդիմադիրների շարքում լիներ Սերգեյ Բագրատյանը։ Սերգեյ Բագրատյանի կնոջ հանքից ինչ կա։ Ինչ կա։ Հետքին դատի տվեք, հետքի քննություն, հա, մի բան արեք, մի անհանգստացեք։ Հիմա, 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 Պարոն Բագրատյան, տեղում խնդրում եմ, տեղից 25 միլիարդի, 25 միլիարդից, անիֆի 25 միլիարդից ինչ կա։ Աննա Հակոբյանի, Աննա Հակոբյանի, հանգստացեք, կգաք այստեղից ելույթ կունենաք։ Հերքումը տարածեք, եթե հերքում եք, ես հետք լրատվականի հետաքննությանն եմ մղում անում, ինչ եք ուզում։ Լսեք, կգաք այստեղից հերքումը կտարածեք, դուք ես հերքումները չեք տարածում, ու մի վատացեք, հանգստացեք, հանգստացեք։ Տիկին Վարդանյան, մի վայրկյան։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ։ Ձեր ջղաձգումները ձեզ պահեք։ Նորմալ խոսեք։ Խնդրում եմ մի րոպե անջատեք, էլի։ Պարոն Բագրատյան, խնդրում եմ տեղից մի արձագանքեք։ Տիկին Հակոբյան, դուք նույնպես։ Համեցեք, շարունակեք։ Հիմա